Հանդիպումն ընթանում է այն նույն սահմանային հատվածում, որտեղ նախորդ հանդիպումն է եղել։ Այս մասին լրատվամիջոցներին ասել է փոխվարչապետ Մեր Գրիգորյանի աշխատակազմից Անի Բաբայանը։ Փոխվարչապետի գրասենյակը հերքել է հայկական կողմից քարտեզների տրամադրման մասին լուրերը։ Սախարովան մեկնաբանել է ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ Խավիեր Կոլումինայի հայտարարությունը ՆԱՏՕ-Երևան հարաբերությունների եւ մերձեցման մասին։ Հայաստանում պետք է բացեն քարտեզը, հասկանան, ինչ տարածաշրջանում են, ինչ հարևաններ ունեն, պատմության դասագիրքը կարդան այդ մտերմությունը ենթադրում է տարածաշրջանի պետությունների հետ կապերի խզում կամ փչացում։ Իշտ է ձեռնտու Հայաստանին կարճատև կամ երկարատև հեռանկարում պետք է մեկնարկել հենց այդ ամենից, ոչ թե խոստումներից, նշել է Սախարովան։ Հայաստանն ամեն ինչ անում է տարածաշրջանում երկարատև խաղաղություն հաստատելու համար, բայց Ադրբեջանն այդ առումով այդքան էլ աշկի չի ընկնում, այս մասին հայտարել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Չեխիայի խորհրդարանի ղեկավարի հետ համատեղասուլիսի ժամանակ։ Հայաստանը միջազգային հարությանը նաև կոչ է անում ճնշում գործադրել Ադրբեջանի վրա տարածաշրջանում խաղաղության հասնելու համար։ Էկոնոմիկայի նախարարի մամուլի խոսնակ Աստղիկ Սարգսյանը հաստատել է, որ նախարարի տեղակալանի Սպիրյանը տարվել է իրավապահների կողմից, խոսնակն ասել է, որ հայտնի չէ, ինչ կարգավիճակով է փոխնախարարը տարվել իրավապահների կողմից։ Նիդերլանդները, Գերմանիան և Լեհաստանը միջանց կստեղծեն ռազմական տեխնիկա տեղափոխելու համար, այս մասին հայտարել է Նիդերլանդների պաշտպանության նախարար Կայսա Օլոնգրենը։ Սենիթը դեռ հույսունի պայմանագիր կնքել Հայաստանի հավաքականի անդամ Նաիր Թիկնիզյանի հետ։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Լոկոմոտիվի և Հայաստանի ազգային հավաքականի պաշտպանի տրանսֆերը ձախողվել էր աշխատավարձի հետ կապված տարաձայնությունների պատճառով։